Այսօր ցույց կտամ, թե ինչպես եմ ներկում Զատկի ձվերը։ Ավագ շաբաթ երեկոյան ավարտվում է Մեծ պահքը։ Հավատացյալները պատրաստվում են Զատկի տոնին, ու շաբաթ երեկոյան տանտիկիները ձու են ներկում։ Ներկված ձուն համարվում է հարության և նոր կյանքի խորհրդանիշ։ Ամեն տարի Զատկի ձուն ես ներկում եմ սոխի կլեպով։ Այդպես ստացվում է արտահայտիչ և գեղեցիկ կարմիր գույն։ Ձվի կարմիր գույնը խորհրդանշում է խաչյալ Հիսուսի կենդանարար արյունը, որը թափվեց մարդկության փրկության համար։ Եվ վերջում ինձ մնում է ասել. Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ուրախ Զատիկ եմ մաղթում բոլորիս ընտանիքներում։